արհեստականորեն տեսանք, սրվում է վիճակը եւ արհեստականորեն փորձ է արվում բևեռներ ձևավորել։ Այսինքն իշխանությունը այս պարագայ Նիկոլ Փաշինյանը չէր բավարարվում այնքանով, որ ինքը կարող է մեծ հաղթանակ տանի, ուզում էր նաև որոշել, որ ով պետք է լինի իր ընդդիմությունը, եւ սրելով իրավիճակը, տանելով սև ու սպիտակի, սպիտակ ու սևի այս անցյալի ու ներկայի կտրվածքի մեջ, փաստորեն ինքը փորձում է ձևավորել իր ընդդիմությունը, եւ բնական է, որ մտածում է, որ այդ ընդդիմությունը պետք է խոցելի ընդդիմություն լինի, այդ ընդդիմությունը պետք է ժողովրդի համակրանքը մեծ հաշվով չվայելի, այդ ընդդիմությունը պետք է անցյալի սխալների բեռը կրի, սա պետք է իրան, որպեսզի ըստվերի տակ թողնի խելացի, մտածող, ծրագիր ունեցող, լուրջ, առողջ քաղաքական ուժերին, անցյալի է չփակված է, անցյալ այլևս հնարավորություն չունի վերադարձի։ Մեր ժողովուրդը իր շարժումով այնպիսի մեծ ալիք բարձրացրեց, եւ այդ ալիքը սրբեց, մաքրեց մեզի անցյալի սխալներից, անցյալի տհաճ, դգեղ երևույթներից, եւ անընդհատ վախենալ, որտա պետք է վերադառնա, որտա պետք է ռևանշի դուրս գա, ես կարծում եմ արհեստականորեն մտահոգությունը, այլ նպատակներ հետապնդող, անցյալը անընդհատ հիշատակելով, անցյալի սխալները անընդհատ հիշելով, փորձ արում այդ առիթը օգտագործվի մեր իրականության մեջ ինչ որ արժեքներ, որոշները կասեն կարծրատիպեր, ջարդելու համար։ Այդպես է թվում ինձ։ Գուցե սխալվում եմ, ասված տա ես սխալվեմ, բայց այդպես է թվում։ Ասում են բանակի մեջ թալան կա, բայց այնպես են ասում, որ չի հստակացվում, որ այդ թալանը, թալան անողներն ովքեր են, քանի հոգի են, քանի ընկերությունը, այդ ի՞նչ մաֆիա է, փորձ արվում դրանով ցույց տալ բանակը իբրև հիվանդ մարմին մեր պետականության մեջ, փորձ արվում դրանով ցույց տալ, որ բանակի մեջ թալանչիններ կան միայն, այնտեղ սպայական կազմի մեջ ազնիվ, պարկեշտ, հայրենասեր մարդկանց մասին խոսք չկա այսօր, կա միայն թալանչինների մասին, ոչ թե միայն թալանչինը, որ մեղադրվում է, այլ բանակն է, որ վարկաբեկվում։ Նիկոլ Փաշինյանի ելույթի ժամանակ ինչ որ մեկը իր կողքին կանգնած, չգիտեմ ինչու, որ անհրաժեշտությունից բխած, որ անհրաժեշտությունից մեկնած, փորձ անում ապրիլյան ժողովրդային շարժումը համեմատել Արցախի ազատամարտին։ Իմ կարծիքով ապրիլյան ժողովրդային շարժումը հոյակապ էր, բայց ինչ պետք է համեմատել, ամեն բան արժեք է ինքն իր մեջ, ինքը իր ժամանակի համար, ինքը իր իմաստով, երբ համեմատություն ես կատարում, դու այլ նպատակ ես հետապնդում, սխալը սխալ էր, գուցը բերանից թռել էր այդ սխալը, բայց Նիկոլ Փաշինյանի ներկայությամբ էր ասվել, եւ Նիկոլ Փաշինյանը տեղում չէր փորձել սրբակրել, եւ եղան անհատներ, դրանց մեջ նաեւ մեզանից որոշները, որ արտահայտվեցին այդ մասին, որտեղ ճիշտ չի այդ համեմատությունը, սխալը, որոշները նույնիսկ վիրավորվեցին, հաջորդ օրը Նիկոլն էլ ասավ սխալ արել, բայց սխալ արել ասելուց հետո ինքն ասեց, որ ով որ այդպես է խոսում, ով որ Ղարաբաղյան ազատամարտի մտահոգությամբ է խոսում, նա էլ է թալանչի, նա էլ պետք է ասֆալտին ծեփել, պատեպատ խփել, չեմ վզից բռնել դուրս գցել, էլի չհասկացանք, էլի չհասկացանք, մենք ժողովրդավարություն ենք ուզեցել կերտենք այս ժողովրդային շարժումով, թե հակառակը, հակաժողովրդական ռեժիմ ենք փորձել ստեղծել, ազգովի հպարտացանք, որ մեր վարչապետի տղան փոխարեն Երևանի ինչ-որ օֆիսում ծառայի,
գնացել է Ղարաբաղ, այնտեղ է փորձում ծառայի, բայց արդեն դառնում է դա տաժվժիկի պատմությունը, արդեն քանի անգամ է ինքը խոսացել իր տղի Արցախում ծառայելու մասին, եւ վերջի անգամ այնի համեմատություն կատարելու, որ իմ տղա Ղարաբաղում է ծառայում, Ղարաբաղի իշխանություններից ոչ ոքու տղան Ղարաբաղում չի ծառայել, ինչ որ սուտ է, գիտեմ որ եղել են իշխանության բարձր մակարդակի վրա գտնվող անձինք, որոնք ամեն ճիկով իրանց երեխաներին փորձել են հեռու պահել բանակի մեջ ծառայելուց, բայց նաև եղել են մի փոքրամասնություն, գուցե, չգիտեմ, մի փոքրամասնություն, որ ինչպես ինքն է իր երեխին ուղարկել ծառայելու, իրանց երեխին ուղարկել են ծառայելու եւ ծառայել են, ինչու ես դու համեմատում դա Ղարաբաղի իշխանությունների երեխաները ծառայել են, թե չեն ծառայել, բանից պարզվեց, որ ծառայել են, սա լավ տեղ չի տանի մեզ, արդեն այդ երևույթը վերածվեց առանց զսպման մեխանիզմի, չգիտեմ գիտակցված, թե ոչ գիտակցված, բայց վերածվեց հակաղարաբաղյան երևույթի, կարծում եմ, որ հարաբերությունների մակարդակն այնպես է, որ հերախոսային զրույցով կարող են այդ խնդիրը թյուրմացությունները վերանան, մենք մեր ժողովրդից պետք է խնայենք Ղարաբաղի հարցով տեսակետների բևեռացումը, դա մեզ լավ տեղ չի տանի, դա մեզ, ոչ մեզ համար է պետք, ոչ Ղարաբաղի համար է պետք, ոչ էլ որևէ մեկի համար, մտահոգությունները մեծ են, վտանգը մեծ է, Նիկոլ Փաշինյանը այնպեսի մի ալիքի վրա է իշխանության եկել, որ թվում է, որ ինքն ունի այնքան մեծ ժողովրդականություն, որ ինչ ուզի կանի, դա գուցե իր ուղղությունը, բայց պետք է տանի ազգայինի ուղղությամբ, արտարության ուղղությամբ, ժողովրդավարության ուղղությամբ, ապա թե ոչ ինքը շատ արագ կմսխի այդ կապիտալը, շատ խուճուճ ճանապարհ ենք անցել, բայց այդ ամենով հանդերձ մենք ի վիճակի ենք բաց ճակատով կանգնել եւ ասել, մենք անփոխարինելի քաղաքական ուժ ենք Հայաստանում, հայկական իրականության մեջ, մենք ունենք երկու հիմնական օրակարգ, որով զանազարվում ենք բոլորից եւ որի համար պետք է ներկայություն ունենք բոլորի կողքին, ազգային մեր էությունն եւ սոցիալական արտարության մեր հասկացողությունն, շատ-շատ բարերի տակ թաքնված վտանգներ կան, երբ խոսում են Արցախը, այո, Արցախի ճակատագիրը պետք է որոշի Արցախի ժողովուրդը, Արցախի սահմանները պետք է որոշի մեր ժողովուրդը, այն քաղաքական ուժը, որ չի ասում այսօրվանից, որ սահմաններով Արցախի մասին է խոսում, այն քաղաքական ուժը, որ չի ասում, որ այն Արցախը, որ ինքը պահանջում է, որ պիտի վաղը դնի ժողովրդի դատին, որի համար պիտի ստա բանակցության, որ Արցախի համար է ուզում գնա բանակցության, նշանակում է ինչ որ բան կեղծումը, ինչ որ բանի հետ թաքնվումը, թող լինի դրա անունը ժողովուրդ ասվածը, ոնց կարող է քաղաքական ուժը տեսակետ չունենա, միտը կարող է քաղաքական ուժը տեսակետ չունենա, կարող է քաղաքական ուժի տեսակետը ժողովուրդը չհաստատի, կարող եմ հասկանալ, մի իմաստուն ասել է, խաղաղության ժամանակ պատերազմի քարոզչությունն է ոչրագործություն եւ հանցանք, իսկ պատերազմի ժամանակ խաղաղության քարոզչությունը, երբ մենք կռվի մեջ ենք եւ պետք է կռվենք, եւ դեռ չկա այն հավանականությունը, որ մենք տեսնենք խաղաղության ափը, մենք պարտավոր ենք մեր ժողովրդին պահել կազմակերպված եւ մարդունակ, պարտավոր ենք տանենք կազմակերպված հասարակություն ունենանք, հայկականություն ունենանք, որ ինչպես ապրիլին, երբ Ադրբեջանը հարձակվեց, բոլորը մեկ մարդուպես ուղղորդվեն դեպի սահման, մենք այդ հասարակությունը պետք ունենք, արդարությունն էլ մեզ համար հենց այսպես խոսք չի, մենք արտարության ջատակով կուսակցություն ենք եւ ասում ենք, որպեսզի արտար հասարակություն ունենանք, սոցիալական արտարությունը պետք, եւ որպեսզի սոցիալական արտարություն ունենանք, պետությունը պետք է միջամտի տնտեսության մեջ,
չի կարող դիտորդ լինի, չի կարելի ամեն ինչ վստահել շուկային։ Մենք մեր ազգայինից է բխում մեր սոցիալիստական բնույթը։ Մենք ասում ենք, մեր այս պայքարի մեջ մեր ժողովուրդը պետք է համախմբված լինի մեր շուրջ։ Եվ որպեսզի մեր ժողովուրդը համախմբված լինի մեր շուրջ, պետք է արդարության պայմանների մեջ ապրի։ Մեր ժողովուրդը պետք է արժանապատիվ ժողովուրդ լինի, որ կարողանա պայքարի։ Հպարտ ժողովուրդ պետք է լինի, որ կարողանա պայքարի։ Ինքնաբավ ժողովուրդ պետք է ձեռքը հասնի պերանին, որ կարողանա պայքարի։ Սոված չպետք է լինի։ Մենք ասում ենք, ամեն մի զորացրված երիտասարդ պետք է զգա պետության կուրկուրանքը, որ ունենա աշխատանք, որ ունենա բնակարան, որ կարողանա ապրի այս երկրում, ընտանիք կազմի, որ չմտածի արտակախտելու մասին, որպեսզի չարտակախտի, արտակախտի թեմա այդպես կարելի առնել։ Տարին 20,000 զինվոր ունենք, որ զինվորական ծառայությունը ավարտում է։ Մենք ազգովի պարտավոր ենք այդ 20,000-ին աշխատանքով ապահովենք, տունով, բնակարանով ապահովենք, որպեսզի նա կապվի ես հողին, կպնի ես հողին, չարտակախտի։ Ավատարիմ հողին և հային, հայ հեղափոխական դաշնակցություն։